մասին ասել եմ նաև այստեղ, ձեր տաղավարից, մենք առաջարկել էինք, որ թոշակառուներին թոշակ որպես հավելյալ թոշակ, 13-րդ թոշակ գաղափարն էինք առաջարկել, նոր տարուց առաջ տային այդ 13-րդ թոշակը, բայց դրա փոխարեն ոչ միայն չտվեցին այդ թոշակը մարդկանց մի փոքր սիմվոլիկ աջակցման տեսքով, այլ տվեցին պարգևավճարներ պաշտոնյաներին։ Եւ խելքին մոտիկ կլիներ, եթե տային 100 կամ 200 հազար դրամ կամ 300 հազար դրամ պարգևավճար, բայց 3 միլիոն դրամ պատգամավորներին եւ պաշտոնյաներին պարգևավճարներ, հա, դա ուղեղի մեջ չի տեղավորվում։ Եւ բացատրությունը, եկեք հասկանանք ինչ բացատրություն, ասում են խնայված բյուջեում գումարները որոշեցինք այդպես բաշխել։ Բա լավ, մտքով չանցավ, որ կարելի էր օրինակ տալ ավելի քիչ պարգևավճարներ պատգամավորներին, բայց սոցիալական ինչ-որ ծրագիր իրականացնել։